Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման փորձում է աշխատել ու ապրել, բայց աշխատելը ինչ-որ իմաստով բարդ խնդիր էր այն երկրում, որտեղ ապրում էր մեր հերոսը։ Եթե քաղաքակիրթ աշխարհում մարդիկ իրենց նախասիրությունների ու հնարավորությունների սահմաններում մասնագիտացումներ էին ստանում, մեր հերոսի հայրենիքում հիմնական խնդիրն այն էր, որ մարդիկ սովորաբար մասնագիտացումներ չունեին և ամեն մեկն իրեն համարում էր այն, ինչ ուզում էր։ Սա մի կողմից շատ հարմար էր ապրելու համար։ Ողջույն բոլորին։ Սա Լայս Անդեն Ստուդիոն, սկսվում է ընդունելությունը Լատինամերիկյան Պարավոճի իմպրոֆեսիոնալ խմբերում։ Սիրով սպասում եմ բոլորին։ Մեր հերոսի հայրենիքում թեև կային դպրոցներ, քոլեջներ ու բուհեր, բայց դրանց շատ քիչ մասն էր կարողանում ինքնաբավ մասնագետներ կրթել։ Կային տարատեսակ որակավորումներ, բայց նույնիսկ պետության համար իր տված փաստաթղթերը նշանակություն չունեին։ Օրինակ, ոչ ոք չգիտեր, թե ինչ տարբերություն կա բակալավրի ու մագիստրոսի դիպլոմների միջև։ Գործատուներն էլ շատ քիչ էին հետաքրքրվում իրենց աշխատողների կրթությամբ։ Մեր միջին վիճակագրական հերոսը գիտեր, որ ոչ ոք իրենից դիպլոմ կամ կրթության որակ չի հարցնելու։ Հարցնելու են բարեկամ ական կապերի, ընկերության, քաղաքական նախասիրությունների, քթի ծակի մասին, բայց ոչ կրթության ու որակավորման։ Հայլա բազարի պես էս, ով ասես ռեժիսորը, ով ասես դերասանը, սերիալներում ով ասես նկարում, ով մի քիչ փող ատալի վերցնում նկարում են գլխավոր դերերում, չէ՞, համաձայն ես, համաձայն ես։ Նա էլ ռեժիսորների մասին խոսք չկա, ով ասես ինչ-որ Ճտո Պնտոյան, Ստո Կտոյան, ով են, ինչ են, բան, սցենարիստները ապալ-թապալ գրում են մի օրում 4 սերիա են գրում, մի օրում 4 սերիա են նկարում, ախր սա անլուրջ բան է էլի։ Շատ տարօրինակ իրավիճակ էր մեր հերոսի հայրենիքում։ Բոլորը քաղաքագետներ էին, փորձագետներ, վերլուծաբաններ, բոլորը հասկանում էին ամեն ինչից, մանավանդ եթե հարցը մեծ մասշտաբներ ուներ։ Օրինակ, ինչպես երկիր ղեկավարել, ինչպես տնտեսությունը ոտքի կանգնեցնել։ Մեր հերոսն էլ մնացածից օրինակ վերցնելով չէր խուսափում բոլորին ու ամեն ինչ սովորեցնելուց, թեև հանուն արդարության պետք է նշել, որ ինքը սովորելու շատ բան ուներ։ Մեր հերոսի երկրում շատ քիչ էին իսկական վարպետները, որոնք վարպետական իրենց գաղտնիքներն ունեին, իսկ գաղտնիք ները հիմնականում վերաբերում էին չքանդելուն։ Ես օրինակ իմ դուդուկները հազվագյուտը մեջից քանդում։ Ինչոր ոնց որ ասում են, որ սարկում են, այդ նույն ձևի վերցնում եմ, դնում եմ ու նվագում եմ, որովհետև որ մեջը քանդում ես, սենց ալում մեջը, նա չի կարող հնչյունները ճիշտ դուս կա մեջից։ Ծնողներն իրենց երեխաների ուսման համար վճարում էին, բայց զարմանալին այն էր, որ ավելի շատ վճարում էին ինչ-որ թղթի համար, որ ավանդաբար դիպլոմ էր կոչվում, քան գիտելիքների ու հմտության։ Գիտելիք չունեցող երկրում ամեն ինչ շատ հեշտ էր, մի քանի մասնագիտություններ կային, որ որոշակի կրթություն էին պահանջում, ու քանի որ այդ մասնագիտությունների տեր մարդիկ չէին կարող փինաչյություն անել, որոշակի բարձր վարձատրություն էին պահանջում, ինչն էլ մնացածի կողմից մեծ դժգոհության պատճառ էր դառնում։ Գնամ ընկնեմ միլիցիա, քան ցնգնեմ հիվանդանոց։ Ինչի՞։ Գումարը շատա չեմ կարում։ Մի աշկս ապերացի եմ անում, գնել ջաբախտակը, տեսի թե չտեսնի։ 150-200 000 Որտե՞ղ ճարեմ։ Մեր հերոսի երկրում բոլորն ամեն ինչ կարող էին անել։ Դա ամենից վառ երևում էր սովորական արհեստավորների պարագայում։ Բավական էր, որ մարդն իրեն արհեստավոր անվաներ, կարող էր ասել, որ ինքն ամեն ինչ կարող է անել, թեև հետո զարմանում էր, թե ինչու է անգործ։ Աշխատող մարդ են, արհեստավոր մարդ են, ինչ իրավունք ունի արհեստավորը, այսավոր ձեռքերը ունենա, աչք աշխատի։ Զարմանալին այն էր, որ նույնիսկ փառասիրությունը մարդկանց պրոֆեսիոնալ չէր դարձնում, մարդիկ չէին ձգտում մնալ պատմության մեջ իրենց մասնագիտական կարողություններով, իսկ գաղտնիքն այն էր, որ պատմության մեջ մնում էին հիմնականում այլ հատկությունների շնորհիվ։ Ոչ էլ պատմության մեջ մնալու խնդիր ունեմ, որովհետև ես արդեն մնացել եմ պատմության մեջ որպես մարդ, որը որ Թավշյա հեղափոխության կազմակերպիչներից եւ մասնակիցներից մեկն է եղել։ Տարօրինակ էր, որ երկիրը, որտեղ գրեթե ոչ ոք պրոֆեսիոնալիզմ չուներ, երազում էր մի կախարդական փայտիկով կամ հերոսական ճիկով բարեկեցիկ ու օրինապաշ դառնալու մասին, իսկ մեր միջին վիճակագրական հերոսը ոչ մի կերպ չէր տեսնում այդ երազանքի ու իր ոչ պրոֆեսիոնալիզմի միջև եղած ուղիղ կապը։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։